հերթական ռադիոն ներկայացնում է։ Նախ, իմ անձնական կարծիքով հայերենը հնդեվրոպական լեզու չի։ Դա առանձին չափից ավելի, ինչ ասեմ, հակառակվող կամ տարբերվող տեսակետ է այսօրվա։ Չէ, գիտեք ինչ, հայերենի, ասենք, 10,000 բառարմատներից 400-ն են մոտավորապես, որ իրեն զուգահեռներն ունեն հնդեվրոպական լեզուներում։ Հայերենը նույնքան ազգակցություն ունի սեմական լեզուների հետ, կովկասյան լեզուների հետ, թուրքական լեզուների հետ։ Այս միայն բառապաշարը, չի, ինքը պիտի կառուցվածքային դա էլ կա։ Եվ հակասում է այն փաստին, որ ասենք անձամբ իմ հետազոտությունները, որ ես արել եմ, որ եգիպտական երոգլիֆների և շումերական պատկերագրերի լեզուն հիմնված է հայերենի համանունների վրա, այսինքն դա միգրավոր լեզու է, որը վկայված է 4-րդ հազարամյակի վերջում։ Եվ բայց ո՞ր լեզվանտանիքին այդ դեպքում պիտի պատկան, ասինքն ինքը առանձին լեզվանտանիքը իր բարբարներով, ընդ որում 50-ական թվականներին նման կարծիք արտահայտվել է մեր լեզվաբանների կողմից, բայց հետո զարգացում չի ստացել։ Ինչ վերաբերվում է Իվանով Գամկրելիձե աշխատության, հաղորդումն ամբողջությամբ հասանելի է լրատվական ռադիոյի բաժանորդներին։ Բաժանորդագրվեք 1, 6 կամ 12 ամսով և ստացեք այս և բոլոր մնացած մեր ռադիո հաղորդումները նաև դիտելու հնարավորություն։ Բաժանորդագրությունից առաջացող հասույթը լրատվական ռադիոյի ֆինանսական անկախության և խոսքի ազատության երաշխիքն է։